Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Ինչ եք կարծում, Հայաստանի ատոմային էլեկտրակայանը, որը 100%-ով պետական սեփականություն հանդիսացող ընկերություն է, քանի դրամով է ուրեմն էլեկտրակայանը վաճառում հեծին։ 9 դրամով, առանց ավելացված արժեքի երկրի։ Գիտեք արդյոք ինչքան է ուրեմն Որոտանյան Կասկադի ուրեմն գինը։ 14.6 դրամ։ Սևան Հրազդանյան Կասկադը 16 դրամ։ Երևանի ջերմային էլեկտրակայանը 29 դրամ, հիդրոէներգետիկան, այսպես միջնացված 22 դրամ։ Եվ միայն Հրազդանի ջեկը եւ 5-րդ էներգաբլոկն է, որ բավականին թանկ 34-39 դրամներով են, որոնք պետք է տան ըստ էներգետիկ բալանսի ամենափոքր ծավալի էլեկտրակայան, որտեղ Էժանից դեպի թանկն են գնում բալանսի հետ կապված։ Հիմա հետ վերադառնանք պետական սեփականություն հանդիսացող երկու խոշորագույն ընկերությունների՝ Հայաստանի ատոմային էլեկտրակայան եւ Երևանի ջերմային էլեկտրակայան։ Երկուսը միասին տալիս են մոտավորապես 55% արտադրվող էլեկտրակայանը, եթե ոչ ավելին։ Հարց եմ ուղղում նախարարին եւ հանրային ծառայություններին. որքան է շահութաբերությունը այդ երկու ընկերություններում? 10%։ Պետական բյուջեն շահաբաժին ստացել է, այսքան դա ոչ մի շահաբաժին չի ստացել։ Դիվիդենդ, եթե դու 100% պետական ընկերս, բյուջեն որպես բաժնետիրոջ գրպան պետքա որոշակի շահաբաժին ստացի, չի ստացել։ Սա մեկ, այսինքն այստեղ մենք պետք է դիտարկենք շահութաբերության մակարդակի ճիշտ քննարկում եւ ճիշտ շահութաբերություն, եւ երկրորդ, մենք պետք է ծախսերի չասեմ կոշտ, բայց ռեալ օպտիմալացում իրականացնենք։ Ռեալ օպտիմալացում, ես համոզված եմ, որ պետությունը լավ բիզնես չի կարողանում կառավարի, եթե ինքը լավ բիզնես չի կարող կառավարի, պետք է կոշտ եւ օպտիմալ մեթոդներ կիրառեն ծախսերի օպտիմալացմանը։ Իսկ ով ասել, որ այդ ինչ ինքնարժեքը ծախսերը որ կա, դա արդարացված են եւ դա ինչպես ենք, պետք է քննարկենք սա մեկ, եւ երկրորդը, նո բնականաբար այսօր դու գիտեք, որ մեր Հայաստանի ատոմային էլեկտրակայանում գնում է ռեսուրսի երկարացման շատ լայնացավ վերանորոգման աշխատանքներ, որպեսզի միջև 26-27 թվականները ռեսուրսը երկարացնենք, վարկով վերցրած 300 միլիոն, 270 պլյուս 30 միլիոն գրանտային այդ միջոցներով, այնտեղ հաջողվել է, որ զուգահեռ process-ներ իրականացնեն, որպեսզի ավել աշխատի ատոմակայանը, եւ եթե չեմ սխալվում, մոտավորապես 20-25 մեգավատի լրացուցիչ ռեզերվ է բացահայտվել, որը բավականին, եթե կիլովատներով հաշվեմ, մի քանի 100 միլիոն կիլովատի լրացուցիչ հոսք է ժամանակային առումով, եւ այստեղ մենք արդեն կարող ենք արձանագրել, որ 1-1.5 դրամի ռեզերվ մենք էլեկտրակայանի հսկականի մասով ունենք։ Այս պահին հիշեցնեմ, որ 5 դրամ էլեկտրակայանի հսկականի իջեցման համար անհրաժեշտ է 27 միլիարդ դրամ։ Նու արդեն հաշվենք, թե 1-ի համար ինչքան է, մի դրամով իջեցնելու համար 5.5 միլիարդ դրամ է անհրաժեշտ։ Այսինքն մենք պետքա այդ ռեզերվները հայթայթենք։ Երբ որ ես խոսում եմ հսկականի իջեցման հնարավորության մասին, խոսքը գնում է այդ իմաստ ռեզերվները հայթայթելու մասին։ Սա մեկ։ Այսինքն ատոմային էլեկտրակայան, ջերմային էլեկտրակայան։ Սա մեկ։ Երկրորդը՝ կապված Իրան-Հայաստան գազամուղի հետ։ Այսօր մենք օրեկան 1 միլիոն խորհարդ մետրը որ ստանում ենք միջև հիմա, այսինքն տարեկան 380 միլիոն խորհարդ մետր, այսօր մենք ունենք արդեն 515-520 միլիոն խորհարդ մետր, եւ 1 խորհարդ մետր գազի դիմաց 3 կիլովատժամ էլեկտրակայանը բարտերի ապրանքափոխանակության ռեժիմին գումարվում է եւս 1.5 կիլովատը, որը մնում է ըստ էության որպես բոնուս մեր էլեկտրակայանական համակարգում, իսկ եթե գազի սպառման ծավալը մեծանում է, դա ավելի մեծանում է այդ ծավալը, այսինքն սա երկրորդ կարևորագույն ռեզերվներից մեկն է, սա երկրորդ։ Նու արտադրող կայանների մասին շատ չեմ ուզում ասեմ, այնտեղ որտեղ պետական է եւ ոչ մեծ ռեզերվներ կան։ Երրորդ հանգամանք, հիմա արդարադրանք հեծի։ Այսօր հեծի շահութաբերությունը ինչքան է, կազմում է 14% մաքուր շահութաբերությունը։ Այսօր երբ որ արդեն հիշում եք մի 4-5 տարի առաջ, երբ որ մոտ 36-7 միլիարդ դրամի ուրեմն բեր էր կուտակվել հեծի նախկին հեծի ոչ նոր սեփականատիրոջ պայմաններում, այն ժամանակ եւ վարկերի էին վերցրել բարձր տոկոսադրությամբ եւ լարվածություն կար եւ այլ եւ այլ, այսօր երբ որ արդեն կայունացել է հեծի վիճակը եւ կայուն շուկա կա եւ ինքը բնական մենաշնոր է, որպես կանոն բնական մենաշնորի ժամանակ շահութաբերությունը պետք է վերանայի, որտեղ դու ռիսկ չունես, միտեղ որ մրցակցային միջավայր չկա, դու ռիսկ չունես ուղղակի։ Այդ պարագայում մենք առաջարկում ենք, որ 14% գոնե այս փուլում իջնի 12%-ի,
հետի շահութաբերությունը եւ դա բավականին մեծ ռեզերվ է իրենից ներկայացնում, որ մենք կարող ենք այստեղ այդիմ ասած որ միլիարդավոր դրամները հայթայթելու, սա էլ մի ուրիշ պայման է, սա մեկ շատ կարևոր, եւ երկրորդը, այսօր փաստացի սակագնի մեջ էլեկտրաէներգիայի դրված է 11.03% կորուստը, բայց փաստացի 9% կորուստ է այսօր, 94 թե 95% կորուստ է հեծում, եւ ինքը 20 թվականին պետք է իջնի միջով 74%-ի։ Մենք առաջարկում ենք, սա նաեւ մեր հանձնաժողովում քննարկել, նաեւ ես ուզում եմ պնդեմ սրա վրա, որ մենք կարողանանք 19 թվականի համար այդ 7.5-ը ապահովենք, այն պարագայում, որ արդեն 7-8 տարի հետո ինքը նախատեսում էր, որ 6%-ի, 6.5%-ի կհասնի, այդ 26-27 թվի համար մենք հետացնենք 2 տարի, հիմա հասնել արագ կորուստի նվազման, որը սակագնի մեջ պետք է արտահայտվի։ Ես միանգամից հարց եմ ուզում տամ հանրային ծառայությունների հանձնաժողովին. Ինչի պետք է փաստացի կորուստը լինի 9%, բայց սակագնի մեջ 11.3%-ը, 0.3%-ը լինի։ Եթե ես ասեմ, որ 1% կորուստը մոտավորապես 2 միլիարդից պակաս գումար չի կազմում, ինչի մասնա խոսքը։ Սա համարում եմ բաց թողում փաստացի եւ սակագնային կորուստների մեթոդաբանորեն ձևակերպումների մեջ, եւ մենք հետամուտ ենք լինելու, որ այս խնդիրը անպայման արձարծվի նաեւ հետագա մեր աշխատանքներում։ Թերևս այսքանը, ես ուրեմն որպես եզրակացություն հետեւյալը կարող եմ ասել, չեմ ուզում ես մեր կապարանոց բաներ հնչեցնեմ, որ մենք այո ունենք ռեզերվներ փետրվարի 1-ից էլեկտրաէներգիայի սակագնի իջեցման մասով, նորից ուզում եմ շեշտեմ, իջեցման հիմքում դրված են այն բոլոր գործողությունները, որոնք պետք է կատարի էներգետիկայի նախարարությունը եւ հանրային ծառայությունների հանձնաժողովը, բանակցի եւ արտադրող կայանների, որոնք որ պետական է, դեռ ընդհանրապես խնդիր չկա, եւ մասնավորների, նաեւ բնական մենաշնոր ընկերությունների հետ, որպեսզի մենք կարողանանք այդ ռեզերվները տեղայնացնել կամ փաստագրենք։ Ես կարծում եմ նման պարագայում, եթե այդ միջոցառումները իրականացվի եւ հայթայթվի դենի ասած գումարները, մենք կարող ենք փետրվարի 1-ից շուրջ 3 դրամի սահմաններում 3-ից 3.5 դրամ էլեկտրաէներգիայի որոշակի նվազեցում ունենալ, որը 8%-ի սահմաններում է 39.9 դրամ, որը միջին կշռված սակագնի պայմաններում։ Գազի մասով մենք նույնպես պետք է հասնենք նրան, որ այդ միջոցառումները իրականացվեն փոխադրման, ուրեմն համակարգի կորուստների կտրուկի չեցման համար, եւ իհարկե լրջագույն քննարկման առարկայումով սահմանի վրա գազի սակագնի, ուրեմն բանակցությունների արդյունքում, թե ինչ մենք ունենանք, եւ իհարկե այն 8-9 միլիարդ դրամները, որը ես ասացի։ Ես դիտում եմ, որ ես ունեմ